Դեկտեմբերի լույսի 8-ի գիշերը Իջևան Նոյեմբերյան ճանապարհին կայանված Զիլ Մագնիշի բեռնատարի գազաբալոններից երկուսը, լուսարձակները, ձայնային ազդանշանը, ձայնարկիչը գողացել էին։ Գողություն էր արվել նաև Գանձաքար գյուղում կայանված Զիլ բեռնատարից, հափշտակել էին մեքենայի գազաբալոնները, տիրոջը պատճառելով 100,000 դրամի վնաս։ Գողության դեպքեր գրանցվեցին նաև ոստիկանության Իջևանի բաժնի սպասարկման տարածքի Կիրանց Այգեհովի Տաչաջուր գյուղերում։ Օրեր անց գողությունների թիվը գերազանցեց մի քանի տասնյակը։ Ոստիկանության Իջևանի բաժնի քրեական հետախույզները, համագործակցելով Տավուշի մարզային վարչության և տարածքային ստորաբաժանումների ծառայողների հետ, պարզեցին, որ հիշյալ գողությունները կատարել են Երևանի բնակիչ 4 երիտասարդ։ Կասկածվողները հայտնաբերվեցին ու բերման ենթարկվեցին, ապա ներկայացվեցին նախաքննական մարմնին։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների և քնչական գործողությունների արդյունքում փաստական տվյալներ ձեռք բերվեցին, որ բերման ենթարկվածներն ընդհանուր 100-ից ավելի գողություն են արել նաև հանրապետության այլ մարզերում։ Կատարված խուզարկությունների արդյունքում հայտնաբերվել են գողացված իրերի մի մասը, որոնք արգրավվել են հետագա գործողությունների համար։ Երիտասարդներին մեղադրանք է առաջադրվել, 3-ը կալանավորվել են, 1-ը ստորագրությամբ բաց թողնվել։ Հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։